Երկու նախագծերի մերժումը Ծառուկյան դաշինքի մեկ բանի մասին է խոսում, որ խորհրդարանական մեծամասնությունը ուղղակի թքած ունի իր իսկ տարփողած պարլամենտարիզմի վրա, նոր աշխատավոճ եք որդեգրել, ինչ նախաձեռնություն ներկայացնում եք, ասում եք մենք հետագայում սրան արմատական լուծում ենք տալու, այո, հարկերը բարձրացնելով եւ այսօրվա խայտարակ թանկացումների պատասխանատուն դուք եք, դուք այդպես եք արմատական լուծումներ տալի ցանկացած հարցերինի դեպ, երբ ժամանակին դեռևս ամիսներ առաջ մենք խոսում էինք գնաճի մասին, բոլորը բերանները ջուր էին առել, երբ որ ասում էինք, որ տարբեր մանր ժուլիկ տնտեսվարողներ, օգտվելով այս խառը իրավիճակից, արհեստականորեն բարձրացնում են գները, մեզ ասում էին դա պոպուլիզմա, դրա փոխարեն զբաղվում էին դեմագոգիայով, ասելով, որ օրինակ բոլտուգայկան սմբակը եւ փղոսկը, հարց եմ տվել, ասել եմ, ի՞նչն է էժանացել, ասել եմ բոլտուգայկան սմբակը եւ փղոսկը, հիմա ով է պոպուլիզմը, պոպուլիստներ եք դուք, դեմագոգներ եք դուք։ Եվ ի դեպ, պարոն Բաբլոյան, ձեր խորհրդանական լսումների ժամանակ խնդրում եմ չմոռանալ եւ հրավիրել այն ժուլիկ տնտեսվարողներին, ովքեր օգտվելով այս խառը իրավիճակից, օրինակ, առաջին անհրաժեշտության սպառողական ապրանքների եւ նաեւ դեղերի շուկայում խայտարակ գնաճ են ապահովել, այն դեպքում, երբ միջազգային շուկայում նշալ ապրանքատեսակներից որևէ մեկի գինը չի բարձրացրել, անհարմար է այստեղ խոսել պոպուլիզմի եւ այլի մասին, լինելով բացարձակ դեմագոգ։